Հարգելի քաղաքացիներ, խոսքս ուզում եմ սկսել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը հիշատակելով կամ սահմանադրությանը հղում անելով։ Ու շատ լավ գիտակցում եմ, որ ինձ կասեք, բա այսքան սրանց սահմանադրությունը ոտնահարելուց, խախտելուց, արհամարելուց հետո իմաստն ու նպատակահարմարությունը որն է սահմանադրությանը հղում կամ հիշատակում անելու։ Ես էլ ձեր թույլ տվությամբ ձեզ կհակադարձեմ ասելով, որ հենց հիմա է պետք սահմանադրությունը հիշել ու հիշատակել շատ պարզ մի պատճառով։ Հայաստանի Հանրապետության մայր օրենքը վերացական առումով, հա, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր իշխանությանը ղեկավարին որոշակի պարտավորություններ է տալիս։ Իրավասություններ, հնարավորություններ, ոնց ուզում եք դա անվանեք։ Ու այդ ոլորտային օրենսդրությունը նաև հետագայում այդ պարտավորությունները մանրամասնում է անվտանգային համակարգի վերաբերյալ, սահմանային իրավիճակ, զինված ուժեր, արտաքին քաղաքականություն եւ այլն։ Ու հետաքրքիր բանն այն է, որ կարևորը չէ, թե ոնց ես եկել հասել այդ աթոռին, ինչ որ մարդկանց դաբրոներով, ինչ որ ուժերի, արտաքին ուժերի դաբրոներով Հայաստանում զավթել ես իշխանությունը, թե ինչ որ այլ ճանապարհով։ Կարևոր է եկել նստել ես արդեն այդ աթոռին ու այդ պարտավորություններն էլ, հնարավորություններն էլ, իրավասություններն էլ արդեն քոնն են ու քեզ համար։ Բայց մեր երկրում, մեզ համար, հարգելի հայրենակիցներ, մեր երկրում իշխանազավթում կազմակերպելու դաբրոներ տվածները այս մինիմալ ճշմարտությունը մեզ համար անգամ համարել են շռայլություն։ Շռայլություն, որտեղ մեր երկրում իշխանազավթման դաբրոն տվածներն ասել են, որ ձեր միակ նպատակն ու հիմնական գործիքը Հայաստանի մայր օրենքը ինչքան կարակ, այդքան խախտելն ու ոտնահարելն է։ Օրինակ՝ չպաշտպանել եւ չպահպանել Հայաստանի անվտանգային միջավայրը, ջարդու փշուր անել հայկական բանակը, արտաքին քաղաքականություն վարելու փոխարեն, ոնց որ ասում էր, կրուտիտի մրցում դիտելն է։ Մեր դեպքում նույնիսկ, ավելի ճիշտ իր դեպքում նույնիսկ կրուտիտն է շատ բարձր բառ համարվում, որտեղ խոսքը պրիմիտիվ, սովորական ու պարզունակ ստերի մասին է։ Բայց հասկանալով, որ այդ ստերը ու այդ մանիպուլյացիան նույնիսկ արդեն Հայաստանի հասարակությունից չեն կարողանում քաղել այն էմոցիան, որը որ ուզում են, վամպիրի պես էլ չեն կարողանում ստանալ այդ էմոցիան, մնացել է վերջին մի արտահայտությունը, հարգելի հայրենակիցներ, որ ձեզ անում են 3 ու մի քանի օր առաջ։ Ասում եմ, դե ի՞նչ նոր բան ենք անում, որ ոնց կա տենց էլ անում ենք, տենց առաջ էլ է տենց եղել։ Բայց տենց չի եղել, հարգելի հայրենակիցներ, դուք էլ եք տեսել, որ տենց չի եղել։ Առաջ Հայաստանում ոչ մեկ չէր դժգոհում, որ իրան զենք չեն ծախում, ինքը զենք չի կարողանում առնի, առաջ զենք կար, զենք առնում էին, զենք բերում էին, այդ զենքը կրակում էր մեզ պաշտպանելու համար։ Առաջ հայկական հողերը օկուպացված ու Թուրքին հանձնված չէին։ Ու մինչև իշխանազավթումը Հայաստանում Ալիևն էր ասում, որ ձեռը քաշել Արցախից եւ իրեն ճնշում են։ Բայց հիմա հակառակն է, հարգելի հայրենակիցներ, հակառակն է հենց իշխանազավթի պատճառով։ Հիմա մեզ են ասում, մեզ են ճնշում, ու ճնշումը Ալիևը հենց Շուշիում կանգնած։ Այն Շուշիում, որը առաջ մերն էր։ Հարգելի հայրենակիցներ, միգուցե այս ամեն ինչը շատ տարբեր պատճառների, ինչ որ մեղքերը տարբեր մարդկանց վրա բարդելու, դրանք վերացարկված ներկայացնելու ցանկություն կա որոշ մարդկանց մոտ, բայց ամեն ինչ ավելի քան հստակ է։ Այս ամեն ինչը նրա պատճառով է, որ Հայաստանում իշխանազավթումից հետո հատուկ ֆորմատ է ձևավորվել, հա, նիկոլական ֆորմատը, որը բանավոր պայմանավորվածություններով, այն ուղիղ կապով թուրքերի հետ հող տալնա, ճանապարհ տալնա, մարդկային կյանքեր տալնա, բանավոր հրահանգներով մեր տղերքին կրակելու, չկրակելու հրաման տալնա, կրակելն արգելելնա։ Ու սրանից հետո մեզ ասում են, բա ինչի՞ է 29.800 քառակուսի կիլոմետրը չեք գովաբանում, որ ուզում ենք պահենք։ Էմի շատ պարզ պատճառով, որտեղ մինչև իշխանազավթումն ու մինչև ձեր գալը ավելի քան 40.000 քառակուսի կիլոմետրն էր հայկական, այս 29.000-ն էլ հլը չգիտենք ինչքան է վերջում թիվը կանգնելու։ Այս ամեն ինչից հետո երեք, հարգելի հայրենակիցներ, փաստեն դուք ձեր հայրենիքում, մենք մեր հայրենիքում
այլևս տնվոր եւ քոչվոր ենք։ Մեզ փաստորեն թուրքերը պետք է տան կադաստրի վկայական մեր երկրում ապրելու համար։ Թույլ տվեք մի քիչ առաջ անցնեմ, ասելով որ միգուցե հետո թուրքերից արդեն ամեն մեկս առանձին մեր տների համար շին թույլտվություններ պետք է ուզենք։ Հետո այդ շին թույլտվությունը չստանալու արդյունքում ստացվում է որ ինչ ապօրինի պետություն ենք, էլի ապօրինի պետությունում ենք ապրում։ Այս մարդկանց նպատակը սա է։ Բայց թույլ տվեք ասեմ, որ ինչքան էլ ջանա ինքը ու իր նմանները, ոչ մեր երկիրն է ապօրինի պետություն դառնալու եւ ոչ էլ մենք մեր հայրենիքում քոչվոր։ Հիմա էլ հարգելի հայրենակիցներ, ասում է մի քանի օր առաջ ասում էր, դե դուռ չեմ գտնում, որ բացեմ, եւ այդ դուռը չբացելու պատճառով ենք մենք այս իրավիճակում։ Ասում ենք, դե գնա հայ ժողովուրդը դուռը կգտնի, այդ դուռը կբացի։ Պարզվում է, չէ, ասում եմ, աթոռը շատ լավն է, այս իշխանազավթման պայմանները հիանալի ու հրաշալի են։ Ոչինչ որ դուռ չի բացվում, ոչինչ որ այդ դուռը չկա, ոչինչ որ այդ դրա չգտնվելու պատճառով կործանվում ենք, ինչ ա եղել որ։ Ամփոփելով հարգելի հայրենակիցներ, ուզում եմ խրախուսել, արդեն 3 օր է ԿՊ տարբեր շրջանակների կողմից իշխանազավթին սատարում հայտնելու փաստը։ Վերջինիս կողմից Թուրքի ցանկությունները բավարարելուն հայտնած համաձայնությունը։ Այո, մի զարմացեք հարգելի հայրենակիցներ, սա շատ կարևոր քայլ է, որովհետև հեշտացնելու է հետագայում քրեա իրավական պրոցեսները, քանի որ այս ամբյոնից արդեն հիմնավորելու են հանցավոր խմբավորման գոյությունը։ Եվ երեկվա շատ կարևոր չակերտավոր իհարկե քննարկումը փոխկապակցելով մեր երկրի տարածքային ամբողջականության գոնե ձևական առումով պահպանողի հետ, ես ուզում եմ մի հարց տալ. Գոնե ձեր դրած նախագահը ցրտադիմաց կունա, թե չէ։